Հարցնում եք վարչապետին եմ ընտրելու, թե Սամվել Կարապետյանին։ Ում եմ ընտրելու վարչապետ։ Ինչ ես կարծում։ Հիմա ես եմ ուզում այդ հարցը ձեզ տամ։ Կասեմ, շուտով մոտիկանալու է ընտրության օրը, անպայման ասելու եմ ես ում եմ ընտրելու։ Ինչ ես կարծում, ես բարձրացա պոստեր ու իջա, ու ինչ եմ մտածում, ում պիտի ընտրեմ մեր երկրի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանին, սրտիկ, թե Սամվել Կարապետյանին։ Ում հետ ա լինելու մեր երկիրը հզոր։ Լայքի այս վիդեոն ու գրի կոմենտներում քո կարծիքը։ Արդիշոփի Հովոն Սամվել Կարապետյանի հետ ա, թե Արդիշոփի Հովոն Նիկոլ Փաշինյանի հետ ա։ Հետաքրքիր է, չէ՞։ Կյանքում փոխվում ա լիքը բաներ։ Լիքը բաներ փոխվում է, երբ որ դու շատ բան ես տենում։ Այս հարցի պատասխանը կստանաս հենց հիմա դու, եթե հասցնես ելնես 25-օրյա վարժական հավաքի, ելնես մի հատ պոստեր քո աշկով, քո մաշկով սաղ զգաս ու հետ իջնես ներքև։ Դու էլ կհասկանաս ում հետ ես։ Հիմա ասա տենամ, ում հետ ա Արդիշոփի Հովոն, Սամվել Կարապետյանի, թե Նիկոլ Փաշինյանի։